Իրավական շաբաթ Կանանց մասնակցության քվոտան փոխվում է, ինչ լուծումներ են տրվելու։ Հարկային օրենսգրքում խնդիրները շատ են, մասնագետները վեր են հանում դրանք ու առաջարկում լուծումներ։ Ազգային ժողովում առաջին ընթերցմամբ ընդունված հարկային օրենսգիրքը չի անցել հանրային քննարկումներով, ասում է հաշվապահ Մանե Թանդիլյանը։ Անկախ նրանից, որ քննարկում են բավական դրական մոտեցումներ այս օրենսգրքի շրջանակներում, իրականում ազգային ժողովը մտավ բացարձակապես այլ օրենսգիրք, որը որևէ աղերս չուներ այն քննարկող դրույթների հետ, որ մինչ այդ բարձրաձայնվում էր։ Տնտեսական ոլորտին առնչվող ցանկացած օրենսդրություն, հատկապես հարկային օրենսգիրքը, պետք է փոքր և միջին ձեռնարկատիրության ոլորտի ներկայացուցիչների հետ քննարկվի, փոխանցեց գործարարության աջակցության գրասենյակի ղեկավար Գևորգ Պողոսյանը։ Շատերի համար հարցեր առաջան, բայց ինչի՞ լավ, ինչ ենք այսքան կենտրոնացած ՓՄԶ-ների վրա։ Իսկ վերլուծությունը հստակ ցույց է տալիս, որ այսօր աշխատաշուկայի 86%-ը կենտրոնացած է հենց ՓՄԶ-ներում, որ այսօր ակտիվ հարկ վճարողների ավելի քան 70%-ը ՓՄԶ-ներ են, հա, այսինքն այս թվերը հենց խոսում են այն մասին, թե ինչի պիտի մենք ՓՄԶ-ներին այդքան կարևորություն տանք։ Իսկ այդ տեսանկյունից հարկային համապարփակ օրենսգիրքը ականներ է պարունակում հենց ՓՄԶ-ների համար։ Գլխավոր խնդիրը կապված է փաստաթղթավորման հետ։ Այն շեմը, որը որ մենք համատեղ եկամ կայնախարության հետ, հա, կարողացանք 115 միլիոն միջև բարձրացնել, ելնելով այն խնդիրներից, որ կային հիմնական փաստաթղթավորման դաշտում, ու ինչի է ԱՀ-ի դաշտը այդքան վտանգավոր ՓՄԶ-ի համար, որովհետև ԱՀ-ի դաշտում կա լուրջ խնդիր կապված փաստաթղթավորման հետ, հա, ՓՄԶ-ները, ովքեր որ ներմուծումների ժամանակ օգտվում են բոլոր հնարավոր տարբերակներով, որպեսզի հսկիչքներից կարողանան խուսափեն, հա, ու օգտվում են այնպիսի ծառայություններից, որոնք որ կոչվում են կարգո ծառայություններ, ովքեր որ ներմուծումները անում էին ժամանակին իրենց կազմակերպության անունով, այլ ոչ թե ներգրող ՓՄԶ-ի անունով, հա, ինք խնդիրեր ունենում փաստաթղթավորման, հա, փաստաթղթեր ներկայացնելու ներգրված ապրանքի համար։ Բացի այդ, խնդիրներ են առաջանում խոշոր մատակարարների կողմից փաստաթղթեր չտրամադրելու արդյունքում։ Մի խոսքով, այսինքն հենց այս խնդիրը փաստաթղթավորման դաշտում առկա, դարձնում է շատ վտանգավոր ՓՄԶ-ի համար ԱՀ-ի դաշտում աշխատել։ ԱՀ-ի դաշտը այսօր շատ վտանգավոր է ՓՄԶ-ի համար, իսկ շեմի իջեցումը 40 միլիոն հենց խոսում այն մասին, որ մի քանի հազար ՓՄԶ-ներ հայտնվելու են ԱՀ-ի դաշտում, ու շատ հնարավոր է նաև, որ իրենք չկարողանան շարունակել իրենց գործունեությունը ԱՀ-ի դաշտում։ Օրենսգրքով եկամտային հարկը բարձրացվում է, ինչպես նաև ներդրվում է նոր հարկատեսակ շահաբաժինների հարկում։ Մանե Թանդիլյանը նախշեշտում է, որ այս օրենսգրքը պետք է մշակեր ոչ թե հարկող մարմինը, տվյալ դեպքում ֆինանսների նախարարությունն ու պետական եկամուտների կոմիտեն, այլ էկոնոմիկայի նախարարությունը։ Այսինքն նրա խոսքերով հարկային մարմնին ձեռնտու է, որ շատ հարկվի, շահերի խնդիր կա։ Հաշվապահը նաև պնդում է, այնինչ պարունակում է օրենսգիրքը, լուրջ վնասներ է հասցնելու Հայաստանի տնտեսությանը։ Ինչքան որ բարձրացնում ես հարկերը, բնական հետևանք է դրա, մարդիկ խուսափում են հարկեր վճարելուց ավելի շատ, եւ ինչու է դասդասում բնական, որովհետեւ հարկերը պետք է կտրված չլինեն այսօրվա կյանքից, երբ որ հարկային դրույքի չափը այնքան բարձր է, որ այլևս անտանելի է հարկ վճարողի համար, նա երկու ելք ունի, կամ այլևս պետք է ըստ վերային դաշտում աշխատի, կամ ուղղակի խուսափի գնա Հայաստանից, ինչպես որ կատարվում է բարձու աշխատողների պարագայում։ Կանանց քվոտայի հարաբերակցությունը նախկինում 20-80 էր։ Ընտրական օրենսգրքում կատարված նոր փոփոխություններով նախատեսվում է 30-70 հարաբերակցության սահմանում։ Նման փոփոխման հիմք են հանդիսացել իրավաբանների հայկական ասոցիացիայի առաջարկները։ Առաջարկները ձևավորվել են դեռևս անցյալ տարի, երբ Գերմանիայի Դաշնության, ուրեմն Հայաստանում դեսպանության ֆինանսական աջակցությամբ իրականացվում էր ծրագիր իրավաբանների հայկական ասոցիացիայի կողմից։ Թեև ծրագիրը արդեն անցյալ տարի ավարտվել էր, սակայն մեր ասոցիացիան հետամուտ եղավ, որպեսզի այն առաջարկությունը, որոնք նախատեսված էին ծրագրի ընդհացքում իրականացվող զեկույցի մեջ, վերջիններս, որպեսզի միայն չմնան, այսպես ասած, թղթի վրա, այլ իրա իմպլեմենտացվեն, և դրանցից ամենակարևորը այն էր, որ կանանց ուրեմն քվոտան ազգային ժողովում բարձրացավ, և գիտեք, առաջին հերթին
թեկուս փոքր քայլերով, բայց բավականին հավակնոտ առաջարկություններ են ուժի մեջ մտնում խթանելու կանանց մասնակցությունը հասարակական քաղաքական գործընթացում։ Առաջին ազդեցությունը բնականաբար դա խտրականության արգելքն է կնոջ և տղամարդու միջև, այսինքն մենք հասնում ենք նրան, որ վերջապես ապահովի մեխանիզմներ ներդրվեն ապահովելու կնոջ և տղամարդու միջև հավասարության սկզբունքի կիրառումը։ Եվ այս տեսանկյունից մենք պետք է նաև ձգտենք նրան, որ փոխվի կնոջ և տղամարդկանց դերը, մեր ավանդական դերը հասարակության մեջ։ Այս հարաբերակցությունը դրական միտում է Հայաստանի Հանրապետության համար, ասում է Մարիամ Զադոյանը։ Նրա խոսքերով միջազգային փորձը ցույց է տալիս, որ մեր երկիրը խորհրդանում կանանց մասնակցությամբ ցածր դիրքեր է զբաղեցնում։ Սյուզաննա Սաղոմոնյանը հավելում է, որ իրավաբանների հայկական ասոցիացիան ամբողջապես ուսումնասիրել է ՄԱԿ-ի կանանց նկատմամբ խտրականության բոլոր ձևերի վերացման մասին կոնվենցիան։ Առաջարկները հիմնված են Հայաստանի կողմից վավերացված այս կոնվենցիայի վրա։ Եվ որ մենք նայենք տարբեր ուսումնասիրություններ կա խորհրդաներում կանանց ներգրավվածության մակարդակով, 140 երկրների շրջանակում մոտավորապես 110-րդ տեղն է զբաղեցնում Հայաստանի Հանրապետությունը, ինչը շատ վատ արդյունք է։ Սակայն մենք իհարկե ողջունում ենք այս փոփոխությունը, սակայն միայն այս փոփոխությունը չի բարձրացնի կանանց ներգրավվածությունը, քանի որ պետք է մի քանի այլ փոփոխություններ կատարել, որոնք ևս մենք առաջարկել ենք։ Դրանցից ամենակարևորը այն է, որ ինքնաբացարկների և մանդատից հրաժարվելու դեպքում անպայման կնոջը կրկին փոխարինի կին։ Դրանք կոչվում են արդյունքի հավասարության քվոտաներ։ Հաջորդ փոփոխությունների փաթեթը վերաբերվում էր ևս քվոտաների սահմանմանը ազգային ժողովի կառավարության տարբեր պետական մարմիններում կանանց պետական ղեկավար պաշտոններ զբաղեցնելուն, նույն ազգային ժողովի նախագահի վերջինիս խորհրդականների օգնականների մասով ևս առաջարկել են գոնե 25% քվոտա սահմանվեր կանանց մասնակցության մասով։ Ազգային ժողովի կողմից ընդունված նախագծով կանանց քվոտայի ավելացումը կգործի 2021 թվականից տեղական ինքնակառավարման մարմինների ընտրական գործընթացի ժամանակ, ինչպես նաև դրանից հետո բարձրացնելով կանանց ներգրավվածությունը խորհրդարանում։